Ստեփանակերտի վերածննդի հրապարակում առնվազն մինչև նոյեմբերի 11-ը որևէ համերգ չի կազմակերպվելու։ Նա նշել է, որ պետնախարարը նշանակվելուց հետո համապատասխան ցուցում է տվել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանին։ Նա զսպվածության կոչ է արել սոցիալական ցանցերում ակտիվ օգտատերերին և համոզմունք հայտնել, որ շատերի կողմից սիրված Անդրեն որևէ նպատակ չի ունեցել անհարգալից կերպով վերաբերվելու զոհերի հարազատներին։ Ընդհակառակը որոշել է իր ներկայությամբ ու արվեստով սատար կանգնել իր հայրենակիցներին։ Ամեն դեպքում կարծում եմ մշակութային զուսպ միջոցառումները ավելի քան անհրաժեշտ են այս իրավիճակում, որպեսզի հնարավոր լինի հոգևոր սննդի միջոցով գոնե որոշ չափով մեղմել մեր ժողովրդի ցավերը և մղել արարման, ստեղծագործման ու կյանքի շարունակման։ Այդ անհրաժեշտությունն առկա է առաջնահերթորեն հենց զոհերի հարազատների համար, գրել է Արտակ Բեգլարյանը։ Հարգելի ռադիո ունկնդիրներ, այս պահին Արցախ լրատվականի տաղավարում մեզ է միացել երգիչ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Անդրեն։ Բարի երեկո Անդրեն։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ։ Բարավ եկալ Արցախ։ Շատ բարավ եկա, գիտում։ Այս անգամ ձեր այցը հայրենիք փոքր-ինչ սկանդալային իրադարձություններով ուղղորդվեց, պատճառը համերգային ծրագիրն է, որով Համերգային ծրագիր չէ, Էրիկ, ես հարցազրույց տվել եմ, մի փոքր եկեք մշակույթային էլ չէ, դա ընդհանրապես հանդիպում է հանդիսատեսի հետ, նպատակ չի եղել որևէ նման բաներ, այսինքն այս ամեն ինչը ձուկը փդում է վերևից, եւ այս ասեմ ռուսերեն այդ բառը պրովոկացիա հենց Ղարաբաղի ակցենտով պրովոկացիա է նրա ու իրականում այնքան բաներ է իմ կյանքում եղել նման երևույթներ, որ անկախ իմ կամքից եղել է։ Այո, պետնախարարը ճիշտ է ասել, ես նրա հետ զրույց եմ ունեցել, խոսացել ենք եւ 7 օր որևէ պրովոկացիա չի եղել, բայց պետնախարարի հետ խոսալուց հետո մյուս օրը պրովոկացիաները սկսվեցին, չգիտես որտեղից հայտնվում է ինչ-որ մեկը, գնում է այնտեղ, այսինքն դուք ինքներդ եք տեսել, որ քաղաքի կենտրոնում ցավը տանում Արցախ, այդ անգամ մենահամերգ կամ համերգ բառը այնտեղ գրված չէ։ Շատ համերգ բառը ինքնին չկա, բայց դա չկա, մարդիկ մտածում են, թե բա այս տխուր, ես այդքան ախմախ չեմ։ Ես ունեմ ընտանիքում կորուստներ, թե առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, թե երկրորդ։ Ես այս ցավը այնպես ինչպես որ ես գիտեմ, որևէ մի արվեստագետ Աստված ոչ անի իմանա։ Դավիթը անգամ ամալան այդ ցավը իր սրտում տղային կորուստ ունենալով 2 ամիս հետո Եռաբլուրում համերգ են տվել։ Արցախի հրապարակը։ Ինչ եք նախապատրաստում։ Մի վարքյան Արցախի հրապարակը Եռաբլուր է, հարց եմ տալիս։ Իհարկե ոչ։ Շուշիից մուղամ լսելը հաճելի է։ Իհարկե ոչ։ Իսկ երբ որ երգում են Արցախի հրապարակից Արցախի հիմնը կամ զոհված ազատամարտիկներին նվիրված ռեքվիեմները կամ առաստված շարականը, դա որևէ մեղք գործել է, թե ինչ է, այսինքն ես ուզում եմ ներողություն խնդրել։ Սկզբանե չի հայտարարվելու։ Ուզում եմ, իսկ ինչը պիտի հայտարարվեր։ Հենց ծրագիրը ներառելու է այդ ամենը։ Իսկ սկզբանե չի հայտարարվել։ Իսկ ո՞նց պետք է հայտարարվեր։ Հասարակությունը 6 օր որևէ խնդիր չունեցել, երբ թե նկատել եք։ Որևէ խնդիր այդ աֆիշան դրված քաղաքում ուղղակի ինչ մարմիներ անընդհատ առաջին օրվանից փորձել են խոչընդոտեն։ Սկզբից դա չի եղել որևէ զոհված կամ անհայտ կորած զինվորի հայր կամ մայր։ Սկզբից եղել է բեմը խնդիրը, հետո հնչյունային տեխնիկան է եղել, հետո խնդիրը դառավ հրապարակը, բայց ես երբ որ Ամերիկայից զանգահարել եմ, թող ինձ ասեին, որ գիտես, Անդրեյ, մատա անիմ, ստի խնդիր կա, Անդրեյ, հո պոզա որ չի վեր, ասե, չէ, այնպես չէ, որ ես իմ հոգին կամ իմ սիրտը ուզում է երգի, չէ, աբսոլյուտնա, բայց մեր հանդիպումը վաղը երեկոյան 8-ին նույն տեղը լինելու է։ Ամեն դեպքում գնալու է։ Հանդիպումը լինելու է անպայման, որովհետև ես խոստացել եմ, Երևանից չեք պատկերացնում ինչքան մարդ է գալիս Արցախ։ Պարզապես լսելու։ Այնքան մարդ է գալիս, այնքան մարդիկ են գրում։ Գիտեք ինչն է հարցը, մի օրինակ էլ բերեմ։ Երկրաշարժի օրերին Շարլ Ազնավուրը եկավ Գյումրի եւ համերգ տվեց։ Երբ որ դագաղները եւ դիները դա այսինքն հասկանում եք մեկը մյուսի հետ կապ չունի այս Facebook-յան Facebook-ը քանդել է ժողովուրդ Արցախը Facebook-ն է հանձնալ
Արտակ Բեգլարյանն նշեցիր գրառման մեջ, որ Շատ լավ է նշել, ես իհարկե այո, մենք խոսացել ենք եւ նա շատ ողջունել է իմ միտքը, թե ինչպես եմ ես մտածում, ես կիսվել եմ իմ անձնական, այսինքն մտորումներով եւ նա հասկացել է, բայց եկեք ու տեսեք, որ պրովոկացիան եւ պրովոկատորները միանգամից աշխատում են եւ այդ պրովոկացիայով էլ այսօր ցավոք սրտի Արցախի 75%-ը կորցրեցինք։ Այդ սադրանքները, այո, ֆեյսբուքյան հանրությունը այդ խայծը շատ շուտ է Դե Facebook-ը մեր տունը քանդեց։ Այո, բայց միևնույն ժամանակ հասարակությունը բաժանվել է երկու մասի, ինչ հարցազրույցը 90% եւ 10% է բաժանվել։ Հստակ տոկոս Դե ես տեսնում եմ տվյալներ ասել, բայց անգամ հարցումները, որ քիչ առաջ մեր ռադիոյում ներկայացվեց, միանշանակ չեն կարծիքները։ Կային մարդիկ, ովքեր կողմ էին, կային մարդիկ, որ Դե մարդիկ, ովքեր գիտեն համերգ է, որոնք որ չգիտեն թե ինչ է։ Մասին բառը մի անգամ էլ նշենք, որ համերգ բառը ինքը չի նշանակում տոնախմբություն։ Դե դրա համար մարդիկ պիտի սպասեն այսօրվա մեր եթերին։ Համերգը դա մշակութային ցանկացած միջոցառում կարող ենք անվանել համերգ։ Դա այդպես է, այսինքն մենք Դե ես ի սկզբանե դա չեմ անվանել համերգ, եթե տեսել եք պոստերի վրա չի եղել համերգ բառը։ Այո, իհարկե չի եղել։ Մի խոսքով Իսկ ինչպես կմեկնաբանեք Արցախյան վտանգության խորհրդի քարտուղարի այն քայլը, որ նա հանդիպում է այսպես ասած ունեցել Արցախի երրորդ պատերազմում զոհված եւ անհետ կորած զինծառայողների հարազատների հետ եւ այնտեղ են որոշել, որ համերգը չեղարկվում է, այսպես ասած։ Համերգը կարող է չեղարկվում է, հանդիպումը չի չեղարկվում։ Ես լինելու եմ հրապարակում օգոստոսի 8-ին ժամը 8-ին։ Ինձ համար եկած Հայաստանից հանդիսատեսը սպասում է, թե իմ խոսքին, թե իմ երգին, թե իմ դիրքորոշմանը։ Ես ճիշտն ասած ամեն դեպքում ես այնքան ուրախ եմ, որ արցախցիների մեծամասնությունը առողջ է մտածում եւ իմ կողքին է։ Եվ անգամ այնքան ցավ եմ ապրում եւ ներողություն եմ խնդրում մայրերից եւ հայրերից, ում որ իմ պատճառով ցավ են պատճառել սադրիչները, որովհետեւ իսկականից մեր տանն էլ կան զոհեր, իմ բաբոսել, մամասել, իրանք էլ ծզնման մարդիկ են, մունք էլ մինչև մենք սպասում ենք անհայտ կորած մեր հորեղբորը, այսինքն մինին հետ ընդհանրապես կապ չունի, պրոստը այդ մարդկանց վերցրեցին, օգտագործեցին իրենց շահերի համար, այդ խեղճ մարդկանց, որոնք որ իսկապես ցավի մեջ են, եւ Facebook-յան թողուբոհը ապահովեցին, ես կոտրվողներից չեմ, Երբ որ վարչապետները լրագրողներ էին, այդ ժամանակ Անդրեն արդեն շատ հայտնի երգիչ էր եւ գրում էր, ինքն էլ էր գրում, իրենց թերթիկներն էլ էին գրում իմ մասին։ Ես շարունակում եմ իմ գործունեությունը։ Ես հայ եմ, ես ներկայացնելու եմ հայկական մշակույթը, արցախյան հայի տեսակը Հայաստանում, Արցախում, արտասահմանում, ուզենդա թե չուզենդա։ Այդ չկոտրվող տեսակը նաև երեք արտահայտվեց այն լուսանկարով, որ դուք գնացիք հենց այդ ցավը տանեմ, նկարալի ճղալա, եթե այդ մարդը իսկականից իրան սրտին ցավը, մուտիլովկա է նրա, ինչ որ մի հատ ջիվի, որ ասում են, մուտիլովկա արալ, տարալ խեղճ այդ մարդին, 6 օր իլալ այնտեղ, թո ճղար, թո ճղեին, բախեմ իմ պեն չի լալ, ես օրինակ կուճի վաղտ ավելի շատ աֆիշա եմ լա ճղելիս, եթե իմ պեն դուրս չի լա գալիս Բայց գնացել են, սադրել են, հասկանում եք, պատվեր է, դա պատվեր, պետ պատվեր, իդեպ։ Անդրե, քանի որ մեր եթերային ժամանակը շնորհակալություն, որ ընդունել եք զրույցի հրավերը, հուսանք ձեր այս խոսքը նաև սթափեցնող կլինի այն մարդկանց համար, ովքեր սխալ են միգուցե հասկացել բոլոր այն քայլերը, որոնք տանում էին դեպի այդ մշակութային փոքրիկ, բայց կարևոր միջոցառմանը։ Շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ, ես ձեր ցավը տանիմ ու այս պահին ուզում հենց Արցախ ցավը տանիմ երկին պրեմիերան, հենց այս պահին հնչեցնեմ ռադիոյի եթերում ու ասեմ, որ այսօր նաև Արցախի հեռուստատեսությամբ կարող են դիտել մեր հարցազրույցը, որտեղ որ ավելի բովանդակալից կներկայացնենք հանրության, այսինքն այն հարցերի պատասխանները, որ կան մարդկանց մեջ, այսօր կարող եք լսել։ Ես սիրում ձեզ ու միշտ սիրելիվում ու միշտ ձեր կողքին եմ։ Ոչինչ, մենք էլ թող ստի ինի, բայց ինչ կոզում, թորքը ուրախ կինի, վեր ես կյամ ծզետի երգասին։